Yusra Sölümdür Ksant Vakanin Pater yazmış ama ne ki ve toye vur. Günüm Hibridayin Pater yaz. Hibridayin Pater yaz mı? Çün iskiz bir şey verç. Defterin zamanak akın hayte ve oyur hagi oğuşunu. Aspes fizikakan olurdum. Fizikakan harabülüçünleri. Açınca Marti daştum. Azerbaycan'a yevçürken amen kez porselüyen amrapandel aveli sıparvel ve maksimal korsel ay tahtanaki. Siz maksimal korsel ile Türkiye'li kovmuş da nişanakum ve haykakan petüçan veriyatsuma pastorin. Demirak amen inç anumen ait vokov yusa verçin kayları için es verçin seratsuma yevalin yevalin ça amen inçe gönüme ait yuanako. Aysinkan petke pasaskinik amen varkyan desnel inçe katalım bir sammanların mutlaka mişanskneri proyektler yevalin yevalin yevalin. Diyo petke haskanak mi ban ya megri şırçanın pokerin çocuğun atırın ruz zaman apağları, birinci dişkere ha, nur modullerin ve site yurt, stekseli var. Mez miyak naravolüçünü inşpes yüçertalist patmuçunu. Kısac der tasna inyarur tarits, paski uçya zarşabanki ceto. Miyak pırkuçunu, miyak yerkiri, bu pati naranit, bu uni, süt aşarak havakakan, martakan, hitakrüçün, şahir, mez. Baratki ise Hayastanist, da Rusastanlı mı? Նաճած բոլորը այս կաման չափով հետապնդում են զուտ իրենց շահերը, որոնք ապսալուտ չեն համընկնում մեր շահերի հետ ցավոք սրտի։ Եվ հիմա մենք տեսնում ենք, որ ամեն ինչ որոշվում է ոչ թե անգամ Մեղրիի շրջանում, այլ դա Միքայելը է, որը շատ կարևոր ես գնահատում եմ։ Ամեն ինչ կախված է այս խնդրից, որովհետև պատկերացրեք մի պահ, որ չլինեն ռուս խաղապահները։ Ես ուզում եմ հիշել նաև 43 թվի Ստալինգրադյան ճակատամարտը, երբ թուրքերը պատրաստվում էին մտնել Հայաստան և այստեղ ահավոր մեծ զորախումբ ուղարկեցին անգամ այն ժամանակ։ Որտեղ չէ, դա իրեն ձեռնտու չի։ Եվ ոչ միայն ձեռնտու չի, այլ նաև մենք կապված ենք բյուզանդական այդ համագործակցության հակակրթական կապերով։ Դա միայն այդպես չի, որ մեզ համար են արել, այլ եթե հաշվարկենք այն բոլոր հայացքի գործիչները, որոնք պայքարել են Ռուսաստանում, դա Ռուսաստանի շահերի համար, ապա մեծ լումա ունենք նաև մենք իրենց քաղաքակրթական խնդիրները լուծելու համար աշխարհակաղակական։ Հիմա այս համատեքստում է ամեն ինչ ընթանում։ Ակնհայտ է, որ այն գունավոր հեղափոխությունից հետո երկիրը գտնվում է օկուպացիոն ռեժիմում։ Այ մենք տեսնում ենք ինչ է կատարվում Ուկրաինայում։ Զելենսկին տիպիկ Փաշինյանն է, զբաղված է միայն և միայն փոխհավաքելով և մարտական հարստություն կուտակելով և կատարելով բոլոր տիպի հրամանները, անկախ դրանից, որքանով են դրանք խոսում Ուկրաինայի ազգային շահերի հետ։ Նա պատրաստ է վաճառել ամեն ինչ, միայն այս հիբրիդային երկարատև պատերազմը երկար պահի։ Այն նույնը կատարում է այստեղ, և մենք պետք է մինչև չկարողանանք ինչ որ կերպ թոթափել այս գործը, որը օկուպացիոն ռեժիմ է մեծանալու, ոչինչ չի փոխվելու և այսպես պետությունը բավիժելու է ավելի և ավելի ցած և հայտնի չի ինչ վիճակ կլինի մեկ-երկու տարի հետո, եթե մենք այս կարգավիճակում մնանք։